Հուլիսի 16-ին Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները Գավառում ծառայություն իրականացնելիս թմրանյութ ապոյնի պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և իր վարած Շևրոլե Մագնիշի մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել մայրաքաղաքում բնակվող 46-ամյա տղամարդու։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նման ողջ զանգված։ Նույն օրը Գեղարքունիքի պարեկները Շողակաթ համայնքում ծառայություն իրականացնելիս նկատել են կասկածելի վարքագծով մի երիտասարդի։ Նա տարվել է ոստիկանության ճամբարակի բաժին։ Երևանցի 25-ամյա երիտասարդը պայուսակից ոստիկաններին է ներկայացրել օդաճնշիչ ատրճանակ։ Հուլիսի 17-ին Գեղարքունիքի պարեկները ստուգել են Բարձրաշեն գյուղում բնակվող 27-ամյա երիտասարդի վարած Հունդայի Մագնիշի մեքենան։ Ոստիկանության Գավառի բաժնում 21-ամյա ուղևորի խոզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանայի նման ողջ զանգվածով փաթեթ ու ծալովի դանակ։ Երիտասարդները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։